Ասեմ նաև, որ ինքս հակնդեմ հայցով վաղը կամ վաղը չէ, մյուս օրը կդիմեմ դատարան։ Արսեն Թորոսյանի պահանջը զրպարտություն է նաև 2 միլիոն զրպարտության համար տուգանք, չգիտեմ փոխհատուցում։ Սակայն այն նյութը, որի հիման վրա, որ հենց Թորոսյանը որոշել է, որ զրպարտանք որպես ինձ մեղադրի, այդ նյութում զրպարտանքներ չկան, իսկ ինչ խոսքը վերաբերում այն նյութի հետ կապված նյութում տեղադրված փաստերին, կան այդ օգտատերերը, ովքեր ունեն այդ փաստերը, ինչի մասին ես դատարանում կփաստեմ։ Դա մեկ, իսկ ինչի է դիմել Արսեն Թորոսյանը դատարան, կարծում եմ, մի քիչ ավելի միգուցե ես ինձ մեծարեմ կամ մի քիչ ավելի բարձր հնչեղություն ստանա, Մարտիրյանից իչոր բան է ներկայացնում, մարդու հանդեպ վախ են ունենում, որ դիմում են դատարան։ Արսեն Թորոսյանի թիրախը ես դեռևս 2018 թվականի օգոստոս ամսից եմ, երբ որ Թորոսյանը առաջամարտիկներից եմ, այսպես ասած, առողջապահական համակարգում առաջին մարդն եմ եղել, ում աշխատանքից ազատել են, այդ ժամանակ նույնպես ես դիմել եմ դատարան, ու մինչև հիմա դատերը դեռ գնում են։ Նաև հիմա, չնայած որ Թորոսյանը այս որ հայտարարել էր մոտ 3 օր առաջ, որ կդիմի իրավապահներին, սակայն իմ կապակցությամբ էլ ավելի շուտ է դիմել, քանի որ դատարանը մայիսի 14-ին մուտքի արել հայցը։ Այսքան առայժմ կարող եմ ասել։ Տիկին Ներսիսյան, հայտնի է, որ դուք մինչ հայցադիմում ներկայացնել Արսեն Թորոսյանի կողմից, դուք պարբերաբար անդրադարձել եք, որ կան որոշակի ահազանգեր, կոնկրետ փաստեր, որ մահացածի հարազատներին որոշ անձանց առաջարկում են որոշակի գումար, որպեսզի նրանք համաձայնվեն, որպեսզի այդ մահվանվկայականի մեջ գրվեն, որ նրանք մահացել են կորոնավիրուսից։ Դրան անդրադարձել էր վերջերս առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, Սյանի խոսնակը նշելով, որ այդ փաստերը իրենք ստուգում են եւ ընդհանրապես ֆեյքեր են, դրանք որևէ փաստացի կենթանի մարդիկ չկան, հա, այս հրա առնչությամբ ձեր գնահատականը։ Նայեք, ամենաառաջին կարևոր հարցը, որ կարող եմ այդ դրա վերաբերյալ ասել, Արսեն Թորոսյանը թող հակադիր, հակառակ փաստեր ինձ ներկայացնի, հենց իր Լենա Նանոշյանն էլ հետը միասին, որ մահը եկել է կորոնավիրուսի պատճառով։ Եթե չունենք ախտաբանական անատոմիական հետազոտություն, այսինքն ինչի արդյունքում, որ մենք կարող ենք ստանալ, թե մահը ինչի պատճառով է մարդը մահացել, ինչ փաստերով են իրանք ասում, որ այդ մահը կորոնավիրուսից է, դա մեկ։ Այսինքն, եթե չունենք հիմնական փաստարկը, որ կորոնավիրուսից է, ոնց են իրանք դա հաստատում, դա մեկ։ Երկրորդը, կոնկրետ ինձ ահազանգող մարդիկ, դրանք ֆեյքեր չեն, կան այդ նամակները նաև սքրինշոթ եմ արել, կան նաև խոսակցություններ, բացի այն, որ ես ունեմ փաստարկները, կան նաև խոսակցություններ։ Գիտեք, ռուսական մի շատ լավ ասացված կա, ասում են՝ «Не бывает дыма без огня»։ Այսինքն, կան նման դեպքեր, եւ եթե չկան, թող Արսեն Թորոսյանը ցույց տա որևէ մի ախտաբանական անատոմիական հետազոտություն, որ արվել է որևէ մի դիակի, մի մահացած մարդու,
Եվ ես միգուցե մտածեմ, որ ես երբևէ սխալվել եմ, չնայած ես համոզված եմ, որ չկա նման դեպք։ Բժշկուհի, այսինքն դուք կարծում եք, որ հնարավոր է, որ կորոնավիրուսից մահացած այն անձինք, ովքեր որ մահացել են, իրականում հենց մահը վրա է հասել ոչ թե կորոնավիրուսով վարակվելու արդյունքում, այլ հա, առողջական խնդիրների արդյունքում։ Նայեք, ինչքան որ մահերի մասին հայտարարել են, երևի թե բոլորը լրատվությանը հետևել եք, մի շեշտում են, որ ունի ուղեկցող SSSS հիվանդությունները։ Հիմա մի քիչ հեռվից սկսեմ, հա, կոնկրետ այս տարի, որևէցե մեկը ինձ կարող է ասել, սեզոնային գրիպ հասկացողություն լսել ենք, թե չէ, չէ, իհարկե, բայց ամեն տարի մենք լսում ենք, որ սեզոնային գրիպը հաշմեք են մեկ է, ունենք էս, ունենք են։ Սեզոնային գրիպի ժամանակ էլ են մարդիկ, ովքեր ունեն բարդ ուղեկցվող հիվանդություններ, ու մոտ որ բարդացված էր, նրանց մոտ էլ այդ մահացության աստիճանը էլի բարձր է լինում։ Եվ վերագրել, որ դա կորոնավիրուսից է ու փաստով նորից է մազում, չունենալ որևէ հաստատող փաստակ, դա ընդամենը խուճապ ստեղծելու համար է, այդքանը կարող եմ ասել։ Բժշկուհի, անդրադառնանք կորոնավիրուսի օրորի ահագնացող աճին վարակակիրների, ինչով եք պայմանավորում, արդյոք տեստերի քանակն է շատացել, որ ունենում ենք բավականին մեծ թվով հիվանդների, հա, աճ, թե իրականում այլ խնդիր։ Նայեք, եկեք հերվից սկսենք, դեռևս դեկտեմբեր ամսից, երբ որ Ուհանում սկսեցին այդ դեպքերը, դեկտեմբերի երևի վերջից, նախատոնական օրերից, ես եւ իմ նման բազմաթիվ գործընկերներ, նաև բժշկներ, նաև համաշխարհային տարբեր բժշկներ բարձրաձայնում էին, աղաղակում էին այս մասին, որ պետք է այս հարցը լուծել, որ պետք է լուրջ միջոցառումներ ձեռնարկել, սակայն մենք չտեսանք ոչ մի բան։ Հակառակը, եթե հիշում եք, Արսեն Թորոսյանին մեծ մամլո ասուլիս տվեց եւ հայտարարեց, որ ինքը նոր եկել է Հյուսիսային Կորեայից եւ որ ինքը վարակված է եւ պատրաստ է ձեզ լրագրողներին վարակել։ Հայտարարեց, որ իր երեխաներին չի պատրաստում դպրոց չուղարկել, իր երեխաները անպայման հաջողելու են դպրոց։ Նաեւ մեր երկրի վարչապետը, Ժողջյանի ընտրած վարչապետը հայտարարեց, որ կորոնավիրուսը այդքան վտանգ ում շունն է եւ որ այդ շունը մոռացել են, որ նման դիտարկումներ։ Հա, դե հիմա դրան եք անդրադառնանք, որ այդ շունը պինցետով կհանեն, այդ կորոնավիրուսին պինցետով կհանեն, ինչ որ հոնի օղի, չեմ էլ հիշում արդեն, որովհետեւ լուրջ չեմ վերաբերվել այդ հայտարարությանը։ Եվ նաև այդ նույն վարչապետը վերջերս հայտարարեց, որ պարզվում է կորոնավիրուսը, ինքը նման հայտարարություն չի արել, դե պարզվում է կորոնավիրուսը շուն է, մի բան էլ, կծող շուն է, ըստ մեր վարչապետի։ Նայեք, ի սկզբանե իրանք չկանխեցին այս ամենը, այսինքն այն սկզբից, հունվար ամսից իրանք երբ որ թռիչքները, կանխային թռիչքները, բայց չէ, մենք Տաթևի Կրևազյան ենք գովերքում, 20 եվրոյով ինչ-որ Իտալիայինք թռնում, չգիտեմ ինչեր էինք անում։ Երբ որ իրանք ի սկզբան է օթանավակայանում, երբ որ գնացել էին մասնագետներին ուղարկել, ինչ որ տեղափոխման, չգիտեմ ինչ անկետաներ, թերթիկներ էին լրացնում, մարդկանց ուղարկում էին տներով, երբ որ հենց այդ ժամանակվանից մարդկանց մեկուսացն էին 14 օր, հետևեին այդ մարդկանց, փակ չպահեին ինֆորմացիան, միգուցե մենք այսօր չունենայինք այս խնդիրը, դա մեկ։ Երկրորդը, ես համաձայն եմ, որ կա կորոնավիրուս հասկացողությունը, ես չեմ ասում, որ չկա, բայց այն, որ ինքը այսպես սարսափելի է, ու որ Արսեն Թորոսյանը վերագրում է, որ ես կամ իմ նմանն ենք խուճապը առաջացնում, ես ուզում եմ հայտարարեմ այսօր եթերից, որ խուճապը առաջացնում է հենց Արսեն Թորոսյանը ու իր այս հայտարարություններով, եւ հենց այդ ժամանակ հունվար ամսից Արսեն Թորոսյանը մեր նմաններին, ովքեր բարձրաձայնում են այս մասին, հայտարարում էր, որ մենք խուճապաշիչման կոմիտեի ինչ-որ անդամներ ենք ու լուրջ չէին վերաբերվում։ Եթե մենք ի սկզբանե լուրջ վերաբերվեինք այս հարցին, ունենայինք բժշկական կենտրոնները, ունենային լուրջ ախտահանիչ լուծույթներ, պարտադրեին մարդկանց, ունենային դիմակներ, չգիտեմ, այս արտաքին հագուստները, կարողանային ճիշտ մեկուսացնել մարդկանց, ովքեր արտերկրներից գալիս էին, կամ հենց սկզբից փակվեին դպրոցները, մանկապարտեզները, այդ մեծ արտադրությունները, միգուցե մենք հիմա չունենայինք։ Եկեք հիմա համար հիմա շատ ավելի հետաքրքիր մի բան է կատարվում այսօր Հայաստանում։ Երբ որ լուրջ մենք ունեինք ինչ-որ արտակարգ դրություն, որի ժամանակ ամենացայտունը այն տանկերն էին, բետերներ էին, ինչ էին, որ հրապարակում կանգնած էին, որոնք կորոնավիրուսի դեմ էին պայքարում,
բացի դրանից մենք ուրիշ բան չունենք եւ նաեւ տոտալ վերահսկողություն մեր հանդեպ, թե ով ուրա գնում, ինչ որ տեղափոխման թերթիկներով, մենք մեր հայրենիքում փաստով պետք է հայտնենք, որ այսօր գնում եմ Մորեստոն ու Մորես այցելության կամ ինձ պետք է դեղատնից դեղ գնել, բացի դրանից ես ուրիշ լուրջ ոչինչ չեմ տեսել։ Օրինակ ասենք մտնում եմ Երևան Սիթի սուպերմարկետ, էլի հերթերի կուտակում սոցիալական հեռավորության ապահովում գոյություն չուներ, կամ ընդհանրապես կամ վերցրել են ինչ-որ սոցիալական խմբերի համար հայտարարել են ինչ-որ օգնություններ, բանկերի առաջվա կոտակված հերթեր, այսինքն լուրջ ոչ մի միջոցառում չի արվել, չնայած որ այդ արտակարգ դրության ժամանակ, եթե նայենք հիմիկվա համեմատ, էլի ինչ-որ սահմանափակումներ կային, այն ժամանակ վարակակիրների թիվը ավելի քիչ էր, քան հիմա, որ արտակարգ դրությունը հանել են ու վարակակիրների թիվը շատացել է։ Այ ինչով է պայմանավորված, որ հիմա ավելի շատ։ Գիտեք, եթե համադրում ենք փաստերը, եւ եթե նայում ենք, քանի որ արդեն Արտեմ Թորոսյանի թիրախն եմ, ես բաց եմ ասում, եւ եթե համադրում ենք այն ամենը, ինչ որ կատարվում է այսօր ԱՀԿ-ի հետ կապված, Գավի հետ կապված, Bill and Melinda Gates հիմնադրամների հետ կապված, կարծում եմ սա ինչ որ մեծ գումարների խաղ է, որը պետք է առողջապահության նախարարությունը կամ մեր երկիրը ստանա։ Եթե ոչ, նայում եմ Պարետ, առողջապահության նախարար եւ վարչապետ, իրար հակասող, իրար ամերժ հայտարարություններ։ Դարելա մի հատ Բերմունդյան եռանկյուն, մարդիկ սուզվել են այդ եռանկյունան մեջ ու չեն կարողանում հասկանալ, որ ում հավատան, Պարետին, վարչապետին, թե Արսեն Թորոսյանին։ Վարչապետը մեկ այլ հայտարարություն անում, Պարետը չգիտի ինչ հայտարարի, որ լինի ոսկե միջինը եւ վարչապետի եւ առողջապահության նախարարի, ես ստացվում է, որ ժողովուրդը ապակողնորոշման մեջ է, ու ընդհանրապես արդեն մարդիկ հասկանում են, թե ինչ է կատարվում։ Այս մարդկանց մոտ այսօր սոցիալական ապրելու խնդիր կա, իրենք պետք է ապրեն, վերցնել ու սահմանափակել այս վիճակը առաջացնել ես չեմ պատկերացնում, կամ պարտադրում են դիմակների կրումը։ Դիմակներ կրելու համար մարդկանց առաջինը պետք է սովորացնել դիմակ օգտագործելու կուլտուրան։ Դիմակները ամեն հանելուց պետք է, դա նաև ԱՀԿ-ի օրենքների մեջ է մտնում, դա նաև որպես բժիշկ եմ փաստում, ամեն դիմակը կրելուց հանելուց հետո պետք է նոր դիմակ օգտագործել։ Նայեք, դիմակի միջին գինը 250 դրամ է, եթե նույնիսկ մարդ ամենաքիչը 4 կամ 5 անգամ փոխի դիմակները, 1000-1250 դրամ է կազմում։ Մարդիկ կան այսօր հացի խնդիր ունեն, հանապազորյա հացի խնդիր ունեն։ Մենք պատկերացնում ենք, ոնց այդ մարդը կարա օրը 1000-1250 դրամի դիմակ գնի, դրան գումարած ձեռնոցները, դրան գումարած տրանսպորտը եւ այլն եւ այլն։ Չեմ հասկանում ինչա կատարվում, բայց կարամ հստակ ասեմ, սա աբսուրդի թատրոն է, որը փորձում են երկարացնել, եւ գիտեք, երկարացնելու պատճառն էլ կարող եմ նաեւ ըստ ինձ, ըստ իմ սուբյեկտիվ կարծիքի նշել, մենք շատ լավ գիտենք, որ ունենք սահմանադրական հանրակրվեր, որը հետաձգվել է, որ արտակարգ դրությունից հետո պիտի լինի։ Մեր երկրի վարչապետը շատ լավ հասկանում է, որ իր ռեյտինգը տապալված է, ոնց ինքը սիրում է, փռվել է ասֆալտին, իր սիրած բարերը վասել, եւ ինքը ոչինչ չի կարող անել, եւ ինչքան ձգի, կարծում եմ ինքը չի էլ ուզում այս սահմանադրական հանրակրվեն իրագործել, բայց նաև չի էլ կարող, որտեղ օրենքն է պահանջում, եւ ինչքան ձգի, միգուցե այդ ընթացքում ինչ որ օրենքի որևէ շրջանցում կարողանան գտնել։ Դա մեկ, երկրորդը վախում են մարդկային կուտակումներից, վախում են բողոքի ակցիաներից։ Այս ամենը մենակ դա է։ Եթե նայենք որպես կորոնավիրուս, եթե նայենք որպես պանդեմիա, եթե նայենք որպես վարակ, տարածաշրջանում ամենաառաջինը կորոնավիրուսային վարակը, ուշը Հայաստանի Հանրապետությունն է ներթափանցել, բայց այսօր մենք վարակվածների թվով ամենամեծ թիվը ունենք տարածաշրջանում։ Այսօր Վրաստանը ասում է ինձ համար արտակարգ օրական 1 վարակակիր ունենում, մենք հայտարարում ենք, հետո գիտեք ինչն է հետաքրքիր, ես շատ կուզենամ ծանոթանամ Արսեն Թորոսյանի մաթեմատիկայի ուսուցչուհի Աթեովա իր հետ, այդ թվաբանությունը ինքը ոնց է սովորել, ոնց է կարողանում միանգամից տասնյակներով բազմապատկել, ոնց կարելի է կանխատեսել, որ մենք այսինչ օրը կարող ունենանք այսինչքան մարդ վարակակիր, դա անհնարին բան է պրակտիկոն են հասկանուք, բայց մարդը ասում է, հայտարարում է, այսքան վարակակիր կունենա, հա, ստացվում է, մարդը ասում է, հայտարարում է, մեկ-երկու վարակակիր տարբերությամբ ստացվում է,
Փառք տանք այդ ուսուցչուհուն, որ նման լավ ուսուցչուհի է ունեցել։ Միգուցե մենք էլ գնանք ինչ-որ մաթեմատիկական հմտությունների թերապետ ենք։ Ես նման բան չլեսված բան ասա աշխարհում, հասկանում եք։ Բժշկուհի առհասարակ, կորոնավիրուսը եթե մի կողմ դնենք, ինչպես է գնահատում առհասարակ առողջապահության նախարարության բարձ քաղաքականությունը այդ տարբեր առողջապահական ոլորտներով, սկսած ծննդատների փակումից, վերջացրած, հա, այլ լուրջ բժշկական կենտրոնների հետ կապված դեպքերի օրինակներ ունենք շատ։ Նայեք, ես մի բառով ասեմ, նոր բացեմ փակագծերը, տապալված առողջապահության համակարգ, առողջապահական համակարգ, այսինքն Արսեն Թորոսյանը լրիվ տապալել է առողջապահությունը։ Առողջապահությունը ինքը ազգային անվտանգության ամենակարևորագույն մասնիկներից մեկն է։ Սկսենք ծննդատներից, հետո գանք անդրադառնանք մնացած բժշկական կենտրոններին։ Ամենակարևոր փաստը, որ առողջապահության նախարարությունում հաշվարկներ է անում, դա Արտեմ Սմբատյանն է, կապված ծննդատների հաշվարկների հետ, առողջապահության փոխնախարարը, ով նախկինում եղել է սովորական հարկային տեսուչ։ Այսինքն, այսօր հարկային տեսուչը որոշում է առողջապահությունում անհրաժեշտ է ծննդատուն, թե ոչ։ Կոնկրետ ասենք, իր այն հրամանը, որ ամեն ծննդատուն, այսինքն ոչ կենտրոնական մեծ ծննդատները պետք է ունենան 150-ից ոչ պակաս ծնունդ, դա հաշվարկված է Արտեմ Սմբատյանի կողմից, ինչը շատ տարօրինակ է, եւ ես բազմաթիվ անգամներ հարց եմ հղել իրենց, թե ինչ չափորոշիչներով օրենքի որ կետին հղում տալով են այդ թվերը հաշվարկված։ Կոնկրետ ասենք, ասենք մարալիկը, աչաջուրը, մնացածը հաշվի չառնել բնակչությունը, հաշվի չառնել սահմանամերձ գոտի ու հաշվարկ անել, որ 150 ծնունդ եւ վերջ, դա չեմ կարող ասել, թե ոնց է այդ հաշվարկը արված, բայց հակառակը կարող եմ նաեւ ասել, որ օրինակ կոնկրետ փակման վերաբերյալ եղվարդի ծննդատան մասին էլ էին խոսում, բայց եկան քաղաքական համաձայնության, փոխեցին տնօրենին եւ եղվարդի ծննդատունը գործում է։ Կամ եկեք ձեհակենտրոնը նայենք, այսօր ձեհակենտրոնը կորոնավիրուսի հետ կապված ունի ՊՇՌ լաբորատորիա, որը լավագույն լաբորատորիաներից է Հայաստանի Հանրապետությունում։ Մարդը վերցրել է տարիների վաստակ ունեցող համաճարակաբաններին, լաբորատոր աշխատակիցներին, որոնք հենց հիմա կարող են կորոնավիրուսի հետ կապված լուրջ ստատիստիկա անել, լուրջ հետազոտություններ անել, օգնել առողջապահության նախարարությանը, օգնել մեր բնակչությանը, կառավարությանը, որ այս վիճակից դուրս գա, մարդը վերցրեց, փակեց։ Չգիտեմ կապրիզա, չգիտեմ ինչ ծրագիր է, բայց եթե համադրենք մեկը մյուսի հետ, դուրս է գալի, որ տապալում է, կամ հակատուբերկուլյոզային դիսպանսերները փակեց, ֆիզիատրներին, թոքաբաններին ուղարկել է, մարդկանց ձեռքը կան, եւ ես էլ նաեւ ունեմ այդ ցանկը, առաջարկում են այլ աշխատանք աման լվալ, չգիտեմ ինչա բեռնատար մեքենայի վարորդ նման բաներ, բայց երբ որ կորոնավիրուսային պիկը սկսեց, Արսեն Թորոսյանը նաեւ առողջապահության նախարարի խոսնակը Լենա Նանուշյանը հայտարարություն արեցին, որ իրենց անհրաժեշտ են ֆիզիատրներ, թոքաբաններ, մասնագետներ։ Եթե կամ մեկը, որ կարա այս լոգիկան ինձ բացատրի ու բացատրի, որ դրատակ Արսեն Թորոսյանը տեսնում է լավ միտումներ, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է առողջապահության նախարարությունը լավ ինչ-որ լեվելի վրա է, ես պատրաստ եմ լսել, բայց չեմ կարծում, որ որևէ փաստարկով կարող են դա ապացուցել։ Բժշկուհի, ամփոփելով մեր զրույցը, ինձ և կարծում եմ մեր հեռուստադիտողներին շատերին հետաքրքրում է մի հարց այս շրջանում՝ կորոնավիրուսի մասին, կորոնավիրուսի վտանգների, հնարավոր հետևանքների մասին այսօր խոսում են բոլորը, սկսած բժիշկներից, վերջացրած քաղաքական հասարակական գործիչներից, բայց մենք չենք լսում կոնկրետ վիրուսոլոգների տեսակետ, կոնկրետ վիրուսոլոգների դիտարկումներ։ Ինչու՞ չունենք Հայաստանում վիրուսոլոգներ, թե ինչ որ խնդիր կա նրանց ցուցված է, որ այդ մասին չխոսել, ո՞րն է խնդիրը։ Նայեք, այս ամենը սկսելուց հետո ես հասկացա մի բան, որ երկրի համար առաջին համաճարակաբանը դա մեր երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանն է, քանի որ ինքն է հայտարարում թվաբանությունը, իսկ իր գլխավոր խորհրդականը Արսեն Թորոսյանն է։ Մենք պետք է ունենանք եւ ունենք գլխավոր համաճարակաբան, ունենք բազմաթիվ մասնագետներ, որոնք կարող են այս մասին, չեն, որովհետեւ թույլ չեն տալի։
Ընդամենը թույլ չեն տալի, հետո ոնց կարող ենք լսել, երբ որ մենք ժողովրդավար երկրում ենք ապրում ու ունենք շատ լավ բանիմաց համաճարակաբան Նիկոլ Փաշինյան։ Փոխանակ իրան լսենք, մենք ոնց կարանք ուրիշ մասնագետների լսել։ Իսկ ես որպես բժիշկ խորհուրդ եմ տալիս ընդամենը մի բան։ Այո, կորոնավիրուս կա, բայց ինքը այդքան էլ վտանգավոր չէ։ Խորհուրդ եմ տալիս բոլորին, որ հետևեն իրենք իրենց, կարողանան կանխել, գոնե մարդկանց հետ շփվելուց կարողանան ինֆորմացիա հավաքել վարակակիրների շրջանում են թե ոչ։ Եվ այդքան այնքան ենք խոսել այդ կանխելու մասին, արդեն չգիտեմ ինչ խոսեմ։ Ուղղակի ուզում եմ, որ մեր ազգը առողջ լինի այդքան բան։ Շնորհակալ ենք հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Պարացելսոս հասարակական կազմակերպության նախագահ բժշկուհի Նունե Ներսիսյանը։Ժիրակային շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919